Երկու հարց ունեմ, պարոն նախագահ։ Առաջինը, ձեր իշխանության ժամանակ երբևէ ունեցել եք տարաձայնություններ վեհափառի հետ եւ եղել է ցանկություն, որ մեկ ուրիշը դառնա ամենայն հայոց կաթողիկոս։ Եթե եղել են տարաձայնություններ, ինչպես են հարթվել, խնդրում եմ ասեք։ Եւ երկրորդը, անդրադարձ կատարեցիք դատական համակարգին, բայց հիմա հնչեցնեմ այս հարցը։ Տեսնում եք, թե ինչ վիճակի է հասել դատական համակարգը, դատավորները ահաբեկված են, որոշները դարձել են իշխանության կամակատարները, չնայած որ իշխանությունը կարծես նրանց անկախության եւ կոռուպցիայից զերծ պահելու համար ու լավ վճարում է, 3 անգամ կարծես բարձրացրել է աշխատավարձերը։ Ինչ լուծում եք տեսնում նախորդ ժամանակահատվածից նաև ելնելով, ինչպես նաև հաշվի առնելով, որ անմիջականորեն առնչվել եք, ենթարկվել հետապնդումների։ Ինչ պետք է անել, ինչ եք անելու դուք, ինչի սպասեն դատավորները ձեր ընտրվելու դեպքում։ Դատական համակարգից սկսեմ, այն ինչ ես ասացի, թե ոնց եմ տեսնում դատական համակարգի անկախության ապահովումը, ենթադրում եմ, որ յուրաքանչյուր արժանապատվություն ունեցող դատավորը երազում է այդպիսի համակարգ ունենալու համար, որ ինքը մեկ մարդու քմաճույքից կախված չլինի։ Սա իսկապես ռեալ առաջարկ է եւ համարում եմ, որ իրատեսական է եւ նաեւ մեր նախընտրական ծրագրում դա անպայման մենք ներ ենք առելու այդ մոտեցումը։ Չգիտեմ նույնիսկ ինչ ավելացնեմ, որովհետեւ կրկնում եմ, դատավորի համար ամենից մեծ եւ ամենից կարևոր հանգամանքը իր անկախությունն է։ Հիմա ինչ վերաբերում է վեհափառի հետ հարաբերություններին, պարբերաբար հանդիպել ենք վեհափառի հետ իմ նախագահության ժամանակ։ Որևէ միտք փոխել, ինչ որ մտնել պատմությունների մեջ, ոչ թե չի եղել։ Նույնիսկ եթե մեկը ինձ ասեր, որ գալու է մի պահ, որ մենք ունենալու ենք այս պատկերը, ես կասեի, ես հոգեկան հիվանդ եմ։ Հարց տվող եմ։ Ես կասեի, հոգեկան հիվանդ է այդ մարդը։ Անիմաստ։ Իմ ժամանակ ամենից մեծ ծավալի եկեղեցաշինությունն է եղել Հայաստանում։ Եթե հիշում եք, դա հենց վեհափառի շնորհիվ ինքը կարողացել է եւ ֆինանսական ինչ-որ միջոցներ հայթայթել եւ բավական եկեղեցիներ կառուցվել այն ժամանակ։ Պարբերաբար քննարկել ենք, բայց երբեք չի եղել քննարկում, որը կարող էր փոխադարձ անվստահության ինչ-որ բան ձևավորել, մթնոլորտ, երբեք չի եղել։ Հակառակը, միշտ ասում է ինչա պետք, ինչով կարանք օգնենք։ Ես ինքս հորդորում էի, որ հա, այսքան նոր եկեղեցիները լավ է որ անում եք, բայց այն մեր պատմական եկեղեցիների վրա մի քիչ ավելի մեծ ուշադրություն դարձրեք, նաև այդ ռեստորացիայի բանի տեսանկյունից։ Այդ կարգի խոսակցություններ են եղել։ Ինձ համար մեր տարածաշրջանում փոքր երկրի համար, փոքր ժողովրդի համար ազգային ինքնությունը դա այն ցեմենտն է, որը այդ պետականությունը ամուր է պահում։ Եթե ուզում ես այդ պետականությունը քանդվի, ուրեմն ինքնությունը թուլացրու։ Սա իմ մոտ սենց աքսիոմատիկ ինչ-որ բան է, էլի մոտեցում է, եւ ես այդ մոտեցումը ունենալով չէի կարող ուրիշ կարգի հարաբերություններ ձևավորել եկեղեցու հետ։ Չի եղել որևէ տարաձայնություն։